Աշխարհի ամենահայտնի ռոք երաժիշտներից մեկը, իռլանդական U2 խմբի մենակատար Բոնոն, կոչը անում ազատ արձակել ադրբեջանցի քաղբանտարկյալներին, այս կոչը Բոնոն հնչեցրեց U2-ի հյուսիսամերիկյան շրջագայության ընթացքում, հունիսի 12-ին և 13-ին կանադական Մոնրեալ քաղաքում կայացած համերգների ժամանակ։ Ադրբեջանն այսօր կարող է լսել մեզ, եկեք միասին երգենք Էմինի, Խաթիջայի, Ռասուլի, Ինթիգամի, Անարի համար, դիմելով Մոնրեալի Bell Center համերգասրահում հավաքված ավելի քան 20,000 երկրպագուներին, ասում էր Բոնոն։ Այսքանով չբավարարվելով, U2-ի մենակատարը հատուկ ուղերձվեց նաև Ադրբեջանի նախագահին։ Դիմում եմ նախագահ Ալիևին, իմ ուղերձը հետևյալն է, պարոն, եթե մեր ընկերներից մեկին որևէ բան պատահի, մենք ձեզ պատասխանատվության կենթարկենք։ Համերգասրահում տեղադրված հսկայական էկրանի վրա հայտնվեցին Բոնոյի հիշատակած ադրբեջանցի քաղբանտարկյալների, Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայության լրագրող Խաթիջա Իսմայլովայի, Խաղաղության և ժողովրդավարության Բաքվի ինստիտուտի ղեկավար Լեյլա Յունուսի, մարդվիրավունքների պաշտպանությամբ զբաղվող իրավաբան Ինթիգամ Ալիևի, ընտրությունների դիտարկման և ժողովրդավարական հետազոտությունների կենտրոնի նախագահ Անար Մամադլիի, քաղաքացիական ակտիվիստ Ռասուլ Ջաֆարովի և լրագրողների Ազատության և Անվտանգության Բաքվի ինստիտուտի տնօրեն Էմին Հուսեյնովի լուսանկարները։ Իդեպ, հետաքրքիր զուգադիպությամբ Բոնոյի հիշատակած ադրբեջանցի իրավապաշտպաններից վերջինի Էմին Հուսեյնովի ճակատագրում U2-ի Մոնրեալյան համերգից բառացիորեն մի քանի ժամ առաջ կտրուկ փոփոխություն տեղի ունեցավ։ Ադրբեջանցի իրավապաշտպանի դով անխուսափելի ձերբակալությունից զերծ մնալու համար վերջին 10 ամիսներն անցեր կացրել Բաքվում, Շվեյցարիայի դեսպանության տարածքում, հունիսի 12-ին հնարավորություն տրվեց լքել երկիրը։ Շվեյցարական իշխանությունների պնդմամբ Հուսեյնովը Ադրբեջանից կարողացել է հեռանալ Բեռնի և Բաքվի միջև ամիսներ շարունակված գաղտնի բանակցությունների արդյունքում։ Վերադառնալով U2-ի Մոնրեալյան համերգին, նշեմ, որ ադրբեջանցի քաղբանտարկյալների մասին Բոնոն հիշատակեց իր ամենահայտնի ստեղծագործություններից մեկի՝ հպարտություն երգի կատարման ժամանակ։ Երգի նմանությունը ևս պատահական չէր, այն նվիրված է 20-րդ դարի թերևս ամենահայտնի քաղաքացիական ակտիվիստներից մեկին, աֆրոամերիկացիների իրավունքների պաշտպան Մարտին Լյութեր Քինգին։ Նրանք խլեցին քո կյանքը, բայց չեն կարող խլել քո հպարտությունը։ Երկի այս բարերը Մոնրեալյան համերգի ընթացքում ադրբեջանցի քաղբանտարկյալներին ուղված թերևս գլխավոր ուղերձն էին։ Պատահական չէ, որ իռլանդացի երաժիշտների պաշտպանություն ադրբեջանցի քաղբանտարկյալների ձեռնարկած այս քայլը համընկավ Բաքվում առաջին եվրոպական խաղերի մեկնարկի հետ։ U2-ի պաշտոնական կայքում կարդում ենք. Մոնրեալում կայացած համերգի ամենատպավորիչ դրվագներից մեկն այն պահն էր, երբ էկրաններին հայտնվեցին ադրբեջանցի առաջատար ակտիվիստների դիմանկարները։ Իշխանությունները նրանց բանտարկել են հանուն մարդու իրավունքների պաշտպանության ծավալած պայքարի համար։ Իռլանդացի երաժիշտները նաև հիշեցնում են, որ իրենց երկարամյա գործընկեր կազմակերպություններից մեկի, Amnesty International-ի ներկայացուցիչներին, Եվրոպական խաղերի նախաշեմին արգելվեց մուտք գործել Ադրբեջանի տարածք։ And the freedom makers